Hi, I am Eduardo. I was born and raised in Italy. Duduk's voice brought me to Armenia, and here I had the opportunity to get acquainted not only with Armenian history and culture, but also with people. Armenia became a second home for me, and when the war started in Nagorno-Karabakh, I rushed to Stepanakert to record what was happening there and what the Armenian people were going through. And now I'm going to Kornizor, a village that hasn't shared a border with Azerbaijan in the last decades, but now has the longest border with Azerbaijan in this unique region. Azerbaijani flags are visible from the village, and the road to Nagorno-Karabakh will pass right here. I couldn't find much information about the village and its people, so I decided to visit myself, to introduce Kornizor and its faces to the world. In the village, the first thing that catches my eye is the old church of Ohannes. Andrei, the boy who accompanies me, takes the opportunity to show it. Որ ասեմ շատ լավ է, շատ վատ է, որ չեն գալիս, հիմնական պատերազմից հետո իրենց մեջ վախ առաջացավ, նրանք չեն իջնում եկեղեցին, քանի որ մտածում են, որ ձորից ադրբեջանցիները կգան ու իրենց կսպանեն, բայց դե տոնական օրերին եկեղեցում հիմնականում հենց մոմաբանություններ են։ When we wanted to take a look at the Azerbaijani border, Andre warned us to be quick, as he wasn't sure how soldiers would react. We couldn't even take pictures of the border because the National Security Service of Armenia didn't give us permission. After seeing the Azerbaijani flag, Andre introduced us to Elvira, whose house is just a couple of meters away from the border. Այսքան տարիներ աչարչար լավեք, այսքան տոնեք սարքա։ Հիմա վախում եք վեր տանը քոնին։ Վախելի դրություն է, շեն գյուղին հիտևող մարդ չկա, վեր ասես մեր գյուղն է, ջուր չկա։ Հետո մեր պահանջները դա վեր ջուրինի, տարածքը չոնեք վեր անասուն պահեք։ Դե գյուղը ինչ գյուղ, սա էլ գյուղ չի։ Գյուղի միջև հիմա ալա Որ լավ եք ապրալ, քիչ չեք ապրալ։ Դե հստակ շենքեր եք շինել։ Բայց ինչ եք շինել, աշխատալ եք շինել։ Ջուր չկա։ Գոնե որոք ջուրն էլ չեն տան։ Որ լահակյա, ժողովուրդը ապրեն, գյուղին կեսին ջուրոնի, կեսին չունի։ Են վերևի փողոցներին ջուր ունի։ Բայց այս տակի 5 փողոցին ջուր չունի։ Մնացած անջուր եք։ Դե մկել հիշքան ասում եք, քինակյուր բողը կգջիգա։ Վեշտերոնեք, վեշտիրականոնեք, անդերնդերու մարդիկ եք, ետ է տնեց, եկակ լիվացվեց է, եկակ, թան սարքեմ խմեց է։ Եկակ խմեց է, Անդրե եկակ խմեց է, չեք կարալ հաշտվեք, ետքան զոհից հետո հուսքին ես հաշտվես, Տալիս տղենել են այս կրվավը դենց սպանալ, դե դենց չեք կարալ հաշտվեք, մկել եք սովեր ունեցալ, էմի կրվավը տղայիս ձերքնա կտրվալ, երեխո զինվորնեկանների հետ եղացա տարալ, ընդեղ գրակոսների ժամանակ թևը կտրվալ է ձերքլի, ես իսնես կտրվալ, մատեր չունի մի ձեր։ Ես որ ասում եմ, մինակ ինձ համար չեմ ասում, ես ամբողջ գյուղի համար եմ ասում, որ ես մինակ ինձ հետի չեմ լի ասում, մինակ ես չեմ ես գյուղումը, 260 ընտանիք հալալ ես գյուղումը, հիմա որ քիչես պրես 150 ընտանիք է մնացավ, որից դրանից էլ մի 10-15 տոն միայնակներ են,
կամ մարդկանքին, մի 15-ն էլ մարդուկին է, կամ մայր ու տղա է, կամ քերու աղբեր են, դա հենց էլի տենց երկու հոգավ են ապրում։ Դա հիմնականում յուղի երիտասարդությունը տենց յուղից դուսակյան հիմա արտասահման աշխատանքի ու սենց որ մեր գյուղում ասում են հիմնականում մեծերն են մնալու, բոլոր երիտասարդները դուրս են գալիս։ Օրինակ դպրոցում մեզ շատ աշակերտներ ա եղել, կոնկրետ 140 է եղել, 20 աշակերտ մենք Առաջներում են թիվերի, իմ օրինակ իմ սուրելի վղտես, մեր դպրոցը բանը երկուսում են այլ, առաջիսում են երկրորդում են, աբը դասարաններ ալալ, հիմա չկա, ամեն դասարանում 6 աշակերտ, 4 աշակերտ, 7 աշակերտ, դա էդ կոնկրետ հայ հիմա 70 աշակերտ հազիվ հիմա։ 7-րդ դասարանում ես բանի 4 հոգի, 5 հոգի են սուվելու, տենց են աշակերտներ չկան։ Դե ծնողները իքում են իրաց երեխաները տանում են, թողում ես տնջանի։ Դե հիմնականում Քաջարյանն է, դեպի Ղնձամոլիդինային կոմբինատն եղա, Երևան ու երևի Ռուսաստան, դա արտասահմանյան երկրներ էլի, որտեվ իրոք Հայաստանում աշխատավայր չկա, որ իրանք մնան աշխատեն, շատ լավ կլիներ, որ մեր գյուղում ինչ-որ տենց շինարարության բանին զարկ տան, ինչ-որ տներ կառուցեն, չգիտեմ, այնքան որ Հայաստանի ներսում աշխատանքը որ լինի, մեր երիտասարդությունը չլքի ու մնա աշխատի իր տունը պահի, մեր գյուղը պահի։ Աշխատանքին, ես ասում չեմ պիտի հիմնական աշխատանքին օգնողին, դրսից օգնող պետք է, մեր գյուղին հետի մի պայման ստեղծի, գոնե մնան գյուղում, թե չէ ստենց դե մարդ չկա, ամեն մարդ իրան հետի քնալու է, իրան կյանքը փրկելով է։ Թեկուզ ինչ կդարակ Երևանում, թեկուզ մի ուրիշ այլ տեղ, հիմնականում ստեղից քնում են էլի։ Have you ever heard about miracles? I did, in Kornizur. Arthur, a soldier from the village, was announced dead during the war in 2020. But later his father Armais, a shepherd from the village, found his son alive in a coma. I had an opportunity to meet Armais and learn his story. Mehat Estağını vereyim. Երկու հատ գրադիսներ հատ կպալա, մայից մեր գում ոչ մի բանալ չի եղել։ Իր հունական թվերին լող փչացրել են սարքալ են։ Թեկուզ եւ կիսակառույց է։ Եթե ոտոս չջարդվեր, ավելի լավ կսարքեի, պլյուս էլ իմ մեղքսալային ոտոս որ ջարդալա։ Եթե ոտոս չջարդեր, ես ավելի լավ կսարքեի։ Բայց ես կան սարքալում, թողում շնեքին է։ Սամանամերձ դժվար է։ Ամեն օր վտանգ կա, անվտանգ ստեղ հնարավոր չի, եթե ստեղից եթե նկարալ եք կամ տեսալ եք, ստեղից Թուրքի պոստը 500 մետր է։ Ես նստած եք 500 մետր եկոմ Թուրքն է։ Ես ձորում ես այգի ունեք, լարի ծառերը մրգերից կա, բայց վախենում եք։ Չէ, հարցը վախենալը չի, հարցը նա որ վտանգավոր է։ Վտանգավոր է, վախում չեմ ասեք, քյաչի, բայց վտանգ է։ Եթե առաջ 100% անցեք տերություն գրալ, հիմա 50% անցեք տերություն անում, են էլ ստրախով։ Եկալ այս 44-օրյա պատերազմը դաժանորեն մեզ համար, մեր գյուղի համար, մեկը իմ տղան, Օմարում ծառայելի սալալ, մնում էր 2-3 ամիս որ վերջացնե, օրերից մի օր վիրավորվեց։ Ինչ ասեմ, ողջ առողջ այս պահին տաննա վիրավորված երրորդ անդամ։ Շեշտի որ մահացած այլ անուն։ Դե չեմ կարում տալ նեղում որ ասեմ։ Շեշտի տագարու։ Իր անունը մահվան ցուցակում եկալա, հետո ես կացել եմ Երևան։ Երևանի հիվանդանոցում ճարալ, ողջ առողջ, անգիտակից։
3 օր կապ չկար երեխու հետ։ Հետո երեխեքը աղբորուս երեխան, իմ աղջիկները վերջի զանգի վրա ում հեռախոսով զանգել է։ Այդ զանգի վրա զանգել է Սալդաթը այդ նույն տվերը յուրայիկերը կամ կմացելա չի կարացել ստույգ պատասխան տա, հետո ռիսկ կարել ասելա, որ մահացել է։ Իրակ 4 օր եղել, իմացել եմ, թե 4 մահացել է, 3 մահացել է, կենթանի ամրացել մեջին, տենց, ես սկզբից մորգերում բարում եմ բալ եկել, հետո ասակ չարել, ներեք եմ։ Ես կոմունիստի օրոքով մարդ եմ, ես նախկինում քացել եմ Ադրբեջան, քացել եմ Ադրբեջանցուն տանը քնել, Ադրբեջանցուն տանը հաց կերել, իրանք էլ մեր տանը։ Այն ժամանակ արխային եք եղել, իրար հետ շփվող, եղբայրական, հիմա դա չկա, և ինչ-որ միտեղ պատկերացնում եմ, որ հետագան մեր ցերունները դա կտեսնան, եղբայրություն անեն, ընկերություն անեն, հարևանություն անեն։ Ինչը պատերազմից ով է օգուտ արել, հարևանի հետ կռիվ ես անում, մեջտեղ մեկը դուժվում է, բնական է մեկը դուժվելու այլ, կամ եք պիտի դուժվեք կամ իրանք։ Չէ, ապագան ես ենթադրում եմ, որ լավ անելու։ Ենթադրում եմ, որ կխաղաղվեն, կհանգստանան, ինչ-որ մի պեն մեր կառավարությունը կորոշի, կասի, կտինի, մի պեն կստեղծվի, էլի։ Ապագան սա է, լավինի երկիրը խաղաղինի մեկալ ապրելու եք, որ պատերազմ ինի, ինչ իմանամ ոնց կլինի, ով ինչ կանի, նրա մասին ոչ մի խոսք, ինչ իմանամ ես ապագան։ I am Italian, and food and national cuisine are very important parts of my identity. Before my first visit to Armenia, I was afraid that I wouldn't like the food and I would have to return to Italy. But the Armenian cuisine surprised me a lot, and many dishes tempt me with their taste and uniqueness. But Jingle of Hearts is one of the best dishes for me. Knowing that Alvard was going to bake it, I offered my help, which Alvard accepted with great pleasure. So what's happening? Kitchen? Shut, so what's happening? When we were preparing this mouth-watering food, I realized that wherever I am, I should be able to bake Jingle of Hearts. And although I may not be able to find the original herbs, I still asked Alvard to share the recipe with me, so that I can prepare at least something similar to this that will transmit me to Armenia. It's crazy, guys. Huh? Shut, remember. Geç, amen orari. Mamma. Տղայի ժանգալով հաց փորձեմ, հա, որ քինես ասես, ես 1000 տեղ կասեմ։ Ստեց մեր հայկական ձևավոտ է։ Ամենից պապա, որ հյուրասիրություն է երեխաներին, ժանգալով հացիկ թխում, նույնիսկ միջև գալը ասում են, մամ, պատրաստվի ժանգալով հացի, որ գալիս եք, ոնց որ շատ ունկալ սեղան այդ ժանգալով հացի համ։ Մեկ չի են առաջվա ազատ կյանքը, այն ինչ որ տեսել եք, զգացել ենք, ստեղծել ենք, բայց հիմա ոչ ստեղծում ենք և ոչ էլ ազատ ենք։
շատ վատ իրավիճակում ենք ապրում, քանի որ ինքան մեզ ներշնչանք կա այդ թուրքերի նկատմամբ, որ չգիտեմ։ Երևի մեր մտածելակերպի մեջ չի մտնում, որ մենք գնանք ասեք քիրվա հեկտարնելով, մենք մոռանանք դրանց տված ցավերը, դրանց տված, չգիտեմ, հարվածները, բայց ամեն դեպքում ես կցանկանայի թող խաղաղություն լինի։ Ինչպես է տարիներ առաջ եղել է, քիրվայություն արել են, ես չեմ ասում հիմա անեք, թե միգուցե սխալ են արտահայտում, բայց ամեն դեպքում բոլոր ժողովուրդն էլ խաղաղություն են ուզում, հաշտություն են ուզում։ Բայց այդքան տարածքները գրավելուց հետո մի փոքր տարածքում ապրելն է շատ դժվար է դրանց հետ հաշտվելը, շատ դժվար։ The School of Kornizor is one of the popular places for villagers. Here they attend some cultural events and communicate with each other. The wall, built in the schoolyard, caught my attention. Susanna, the headmaster of the school, explained that it was built by the Red Cross in the 90s to protect the school and its students from Azerbaijani attacks, traces of which are still visible on the walls of the building. Ռուսում միջև այս 20 թվականի պատերազմը աշակերտների թիվը եղել է մոտավորապես 200, պատերազմից հետո ահագին պակասեց, այս պահին ունենք 130 աշակերտ, այս տարի ունենք 12-րդ դասան 16 աշակերտ, 16 աշակերտից 10-ը անպայման կընդունվեն բարձրագույն ուսումնական հաստատություն ու կընդունվեն, որտեղ արժանի են, որ ընդունվեն, լավ սովորում են, բոլորն են լավ սովորող աշակերտներ։ Երեկոյան ես մեր տան բալկոնում երբ որ կանգնում եմ, իրենց դիրքերը լույսերը վառվում ա տեսնում եմ, բայց դե արդեն կարծես սովորել ենք, սովորական հանգիստ ապրում ենք, որ ասեմ դռները չգիտեմ ամուր փակում ենք, չգիտեմ ինչ ձևով ուշադիր, չէ, դե չի սովորական ապրում ենք, էլի նույն գործը մենք անում ենք։ Unfortunately, the war also left its traces on people's destinies. Captain Harut Davtyan dedicated his life to military service and even moved to Nagorno-Karabakh, where he served and lived with his wife until the war started. He was injured during the war and now he lives with his family in Kornizor, where, thanks to various programs, his parents prepared the land for him, hoping that he would be able to cultivate it and live a peaceful life. Դիրքերից 27-ի առավոտյան արդեն կիրակի օրեր հանգստանում էի իմ համար տունը այդ պայթունի ձայներից քնից արթնացա վազելով իջա զորամաս այնտեղ զինվորներ արդեն ինձ էին սպասում միասին բարձրացանք դիրքեր թշնամին դիրքերը գրավել ես իմ անձնակազմով գնացել հետ եմ վերցրել դիրքերը դրանից հետո գնացել եմ իմ հրամանատարական կետս այնտեղից հեռադիտակով նայում էի ինձ 3 մետր հեռավորության վրա իմ դիմաց սնայրադը ընկավ ու պայթեց հենց այդ միջև այդ պայթելու վայրկյանն եմ հիշում ուրիշ ոչ մի բան դրանից հետո ոչ մի բան չեմ հիշում Երբ որ վիրավորվել եմ տեղափոխել են ինձ անմիջապես Ղարաբաղից տեղափոխել են Հայաստան Առաջի վիրահատությունը Ստեփանագերտ են արել դրանից հետո տեղափոխել են Գորիսից Երևան Սենց ասեմ, հոգով սրտով զինվորական եմ, բայց իմ գործը զինվորական գործն է հիմնականում Տենց էլ մնալու է Իչես կյանքի վերջ Բայց այդ ուզած չուզած արդեն զբաղվել եմ տվյալ աշխատանքով հողագործությամբ լինի, որ կարողանամ իմ գոյությունը պահպանեմ Արդեն ստիպված պետք է զբաղվեմ մի բանով Իմ ընտանիքի հոգսը որ հոգամ Պատերազմի մեջ լավ բան չկա Սյո պատերազմն այդ ամեն ինչ ասում Միջև եթե մարդ ով մասնակցեց պատերազմի այդ միջև իր կյանքի վերջի բիծը այդ բիծը մնում է իր ճակատագրի վրա Եթե պետությունը հովանավորի կամ լավ հովանավորի կարող է տանեն այդ ասպորկաները հեռացնել Պրոստո ես ասել եմ, ասեցին Հայաստանում հնարավոր չէ այդ ասպորկաները հեռացնելը Բայց դրսում գուցեև հնարավոր է
Բայց ես այս ժամանակի ընթացքում արդեն հարմարվել եմ սենց ասած դրա հետ։ Դու չես շոկում, Հարություն։ Դու հարմարվել ես, բայց ժամանակ է գալիս, որ ասենք տեղին է տալիս իրար բանը մի քիչ զսպում է իրան, բայց չի ստացվում, բարկանում, թուլանում է, ամեն ինչ էլ կա։ Մեկը ոնց ուզում է սրա ինքը ներսում իր ուղեղի վրա է նստած այդ ազդեցությունը կարելի։ Եթե ասենք հնարավոր էր արտասահմանում անեին ասպողաները շատ ավելի լավ կլներ։ Միջայլոցումն էլ գլխին նույն տեղից է համարյա ինչ-որ իրար։ Երկուսինս եմ նույն մասում է գլխի վիրավորումը այս ձախ քունքային հատվածում է։ Իմը այդ sense որ շոշափում եք զգացում մոտի տան։ Եմն էլ այս փոսը։ Մավոր sense շոշափեք կզգաք։ Զգացում։ I constantly think about Harut's life and what he indirectly has to say to all of us. But above all, he's an example to us of boundless courage and love for life. And now it's time for me to share my culture and prepare the famous Italian cappuccino for Cornizor resident Giulietta. Just an Eastern version. Porterei caffè? Coffee? Կոֆենտան։ Perfect. Mi hat, mi bajak, չէ։ Ահա։ Բանիքի դրոփակի։ Mi hat, չէ։ Mi Ահա, չէ, mi հա, Էս մի հատ, չէ։ ահա։ Okay. Open doing it right. Portions. Երեք հատ, չէ։ Ունեք Գտալ։ գետալ։ Հա։ Ժիշտներ կային։ Այսօր երևի թե խճի եկին գույն։ Cut, Դու stir, չեքե։ Պպպմա։ շոկա։ Հա։ Հետո Ացմեջը։ կրեմ։ Հա։ Տարմա կրե։ Quite fast, huh? Now we take it. Then we put it somewhere there. Oh, it's boiling this one. Ունեք Բրիչ ասում, բրիչ։ no, love. Now we are going to make this coffee. We sit all together to the table. We drink this beautiful coffee. After we smoke a beautiful cigarette. We talk all together. Սիգարեթը նստացա։ A cigarette universal word. Sorry. We talk a little bit, tell our stories. Տեսնել Նկարმა որ իրաց օղլերը տանի ցույց տալի, նկարում։ Հա։ Ասում խառնում է։ There is not that much cream. Boom. Silvar դե փորձիլի։ Ես ում չեմ։ Ես որ եմ բաժա խմալը, ես եմ հաշճեմ դրասեն դիժվեց։ Taste of nothing. Ալլա։ Խմել եմ նա, Հա, էդելա վաշքերա։ բայց ես որ եմ բաժա խմալը նա մածածուր է։ Լեվեր։ Կարծես թե կակավոյում խմում։ Ինակ տատիկեմ, թոշակից նայող, ոչ մի բաղճանու չեմ կարում անա, ոչ մի բան։ Ստեղ ապագա չկա։ Ինչ ապագայն է, վախի տակ ժողովորդու։ Որ անասունին էլ չի ճանապարտան, որ անասունիկին է դաշտերը։ Ստեղ ապագա չկա։
Խավատսանում եմ առնից շորերը վսպարկում, վախում եմ, որ շորերս անեմ։ Ասեմ հանկարծ քիշերը մին տանեն ինչինի։ Մենակովս ինչ պետք է անեմ։ Remember about the miracle? I managed to meet with Arthur and he introduced me to his side of the story. Անցնելով ուսումնական փորձ ու ծառայեցի տենց որպես դիրքապահ ու մասնակցեցի 44 օրյա պատերազմին, վիրավորում ստացա ու տենց տեղափոխվեցի առաջին օգնություն ցույց տվին, տեղափոխեցին Վարդենիս։ Գիտակցությունս որտեղ եկա, ես տենց զուտ մտածում էի ուր եմ, ինչ եմ, ու տենց սկսեցի լացել, որ հարցրին ինչ եղել, բան հարցրի ասի դիրքը մնում է, թե տվել են, բացեցի ասի դիրքը տվել են Օմար երկուսը, այդ դիրքում էիք, ու դե մարդիկ ասին, որ չեք տվել էլի, դիրքը պահել են, ու այդ ժամանակ տենց արդեն մի քիչ հանգստացա։ Հիմա Կորնիձորում զբաղվում եմ գյուղի գործերով էլի բան հայիկին եմ օգնում, լրիվ 100%-անոց չէ, քանի որ տենց առողջական խնդիրներ կա, հիմնականում զբաղվում եմ տենց նոր սկսել եմ, ուզում մեղվաբուժության զբաղվեմ, ուզում եմ, բայց հələ դեռ ու սկսել եմ, որ քիչ բանով էլի տոկոսներով ու տենց գյուղում էլի ընկերների հետ շրջապատում բանում տենց ինչ-որ մի բան մտածում եք այդ օրվա վերաբերյալ, որ կատարեք։ And when it seemed to me that I had discovered almost everything in Kornizor, I came across teenagers running with wooden rifles in almost empty streets of the village. It turned out that they are from Voma, the school of survival. Every evening after finishing their lessons in school, children from Kornizor start training sessions to learn how to save themselves and help others in terms of any emergency. Իմ ձգտումս այն է, որ սահմանամերձ բոլոր գյուղերում իրականացնեն մեր բոլոր դասընթացները, լինեն պաշտպանված։ Զուտ ոչ թե իրականացնում են նպատակները, որ իրանք սահման պահեն, այլ իրանք զգան այդ ամեն ինչը, Աստված ոչ արած թե ասենք ինչ-որ մի բան լինի, իրանք մնացածից տարբերվեն, կարողանան տարբերվեն, թեկուզ զենք բռնելուց, զենք լիցքավորելուց, առաջի օգնություն ցուցաբերելուց, այլ ոչ թե մնացածների նման թողեն փախնեն գյուղը։ Իմ նպատակը այն է, որ իմ գյուղն այն ծննդավայրն է, ասենց ասեմ։ Ասեմ, որ գյուղը միշտ մնա կանգուն, չթողեն գյուղից փախնեն։ Իմ երեխաները ես շատ ջանքեր եմ ներդրել, որ այս գյուղում բացվեն Վոմա։ Սաղ գյուղերը համարյա ունեն Վոմա բացված։ Այսօր քիչ են, կամ պատճառներ, աղջիկները հիմնականում կեսը ֆուտբոլի, կեսը մրցումների, հիմա տղաների շատերը գալիս են, ոչ թողնա չեն բողոքում։ Երեխեքը ձգում ես ու կապում ես։ Միաձես։ Բացի։ Կյանա արդեն ես մեղով եմ ակատում։ Այ, ես ձեռքերի, first step-ի կապում։ Հակես իր ձեռքը, երեխեքից գոհ եմ, շատ լավ են, մալադեց, որ դաժե որ կարողանում են, ասենք, ժամանակ տրամադրեն, որ պարապեն մեր հետ, իմ համար էդի 100%-ով արդյունք է, որ չեն նայում եղանակային պայմաններին, թե անձրևա, թե ցեխա, թե ձյունը, ուզում են մասնակցեն, ուզում են իմանան, զենքի հետ վարվելու ձևը, մարտավարությունը, քայլը
առաջի օգնություն, կրակային, հələ որ շատ լավ արդյունք են իրան։ Հետ կրակ։ Հայ։ Յոթ։ Ամեն օր, շաբաթական ամեն օր են ժամը հատկացած 10-ից հետո, ժամը 3-ից հետո։ Երեխեքը իրենց ուսումը շարունակում վերջացնում են դպրոցից հետո իրենց պարապմունքները նոր ժամ են հատկացրել, ժամը 4-ից 5-ից հետո նոր սկսում են ոմա, որպեսզի ոչ մեկը ոչ նրան չխանգարի։ Ուզում ենք անցնենք առաջի օգնության։ Հա։ Փոխկան սուրիկ։ Թե մարտավարություն։ Մարտավարություն։ Պատար տանջվեք նոր։ Պատար տանջվես։ Ոտքի մարտական։ Շարվեք։ Մարտական։ Կայք, խփելու եմ հիմա ծաղի։ Մարտական։ Պահեք։ Կայ։ 10։ Why do teenagers and kids need to think about the danger and war, life and death, weapons and rifles, instead of games and arts? Հետ կրակ։ Ոտքի մարտական։